Նացեք էլի կարող արձագանքել շատ լավ ես մեկ հարց ունեմ եւ մի քանի դիտարկում եթե թույլ կտաք սկսեմ դիտարկումներով իմ կարծիքով այս քննարկումը մեթոդաբանորեն սխալ ճանապարհով է գնում ինչի համար հիմա մենք քննարկում ենք թե արդյոք խաղաղության համաձայնագրի տեքստը լավն է թե վատն է սա մի հարց է լավն է թե վատն է Ձեռնտու է Հայաստանի շահավետ է թե ոչ, սա մի հարց է, թե քննարկում ենք այդ համաձայնագիրը կնքվելու դեպքում կիրականանա, չի իրականանա, հավելյալ պահանջ կլինի, չի լինի, ինչ կլինի դրա ճակատագիրը, այսինքն ինչ մենք քննարկում ենք տեքստը, թե քննարկում ենք տեքստին, դե բազմաթիվ դրույթներ տեքստի հայտնի են, բազմաթիվ դրույթներ տեքստի հայտնի են, եւ այստեղ այնուամենայնիվ Հայտնի լինելով հանդերձ հարց է հնչում, ասում իսկ ինչ է զիջել Ադրբեջանը, հարգելի գործընկերներ, համաձայնագրում բոլոր կետերում ասում է կողմերը անում են սա, կողմերը, այսինքն եթե մենք համարում ենք, որ Հայաստանը մի բան զիջել է, այդ նույն նախադասության մեջ ասում է Ադրբեջանն էլ է անում նույնը, Տիկին Վարդանյան, եթե ասում եք Հայաստանը այնտեղ պարտավորվում է, որ թշնամական գործողություններ չպետք է անի, Հայաստանը միայն չի պարտավորվում, երկու կողմերն են պարտավորվում Եթե սա զիջում է, ուրեմն զիջում է երկու կողմից։ Եթե սա ձեռքբերում է, ուրեմն ձեռքբերում է երկու կողմի համար։ Ու դա վերաբերում է բոլոր կետերին, բոլոր կետերին։ Երկրորդը, ասում եք դե որ մի բան Ադրբեջանն ասում է, դա չենք կարող մենք անենք։ Կներեք, սա ինչ մեթոդ է։ Կներեք, սա սխալ եւ վնասակար մեթոդ է։ Սա ձեզ այս մոտեցումը դնում է կախվածության մեջ Ադրբեջանի կամքից, հələ պատկերացրեք։ Դուք ասում եք հայ մենք էլ էինք ասում որ եվրոադիտորներին պետք չէր բերել այս օրինակի վրա բայց դե որ Ադրբեջանն ասում է ուրեմն չպիտի անենք Այն հարցը հիմա թե այդ դրույթի այդ կետը վերաբերում է ինչպես կկիրարկվի երբ կկիրարկվի ինչ իրավիճակ կլինի ես մա չեմ խոսում եվրոադիտորների մասին ես խոսում եմ մոտեցման մասին ասում եք եթե ինքը ասում է ուրեմն ես չպետք է անեմ Այսինքն հիմա եթե Ալիևն ասի որ ծխելը վնասակար է առողջությանը պետք է թարգել պետք է գնաք իր այնադուս ծխել ասենք վնասել ձեր առողջությանը սա ինչ մոտեցում է այնա իմանալով որ այդպես է կասի բաներ որ դրա հակառակը գնաք անեք Ինչպես այո ճիշտ հուշեցիք Տիկին Հակոբյան սահմանադրության հետ կապված Իմանալով որ Հայաստանի վարչապետը քանի անգամ հայտարարել է որ մենք ունենք սահմանադրական բարեփոխման կարիք եւ իմանալով որ իր ասած այդպես է անկալվելու Ասում չէ դե պետք է ուրեմն գնալ ու սահմանադրությունը փոխել իմանալով որ դուք եւ այս դեպքում արդեն ես էլ եւ հանրության շատ հոտ զանգվածներ բնականորեն անդիմանալու են իր պահանջով այդ կետի վերաբերյալ որևէ բան փոխելուն ու դա բլոկ է դնելու մեր այն մյուս այո ստացվում է այդպես մյուս բարեփոխումների առաջ Դա այդ մոտեցումը Տիկին Վարդանյան կոնկրետ դա այն հարցը պարոն Քոչյան դա կարան քննարկենք բայց այդ մոտեցումը հիմա սահմանադրությունը հələ մի կողմ դնենք որ եթե ինքը ասում է ուրեմն ես չպիտի անեմ դա ձեզ գցում է Իրանից կախվածության մեջ ուղղակիորեն այսինքն դուք դառնում եք Կառավարելի, ինչ կասի դրա հակառակը կանեք։ Կասի վաղը ենթադրենք կասի, չգիտեմ, Սևանի լճի մակարդակը պետքա բարձրացվի, որ տարածաշրջանում շատ ջուր լինի, հողերը ոռոգվեն, օրինակի համար։ Կասեք չէ դե որ ինքն ասում եկեք Սևանի ջրի մակարդակը իջացնենք, դա մոտեցում չի։ Եվ ըստ այդմ հարցը ես մի դիտարկում եմ անեմ եւ հարցը կարելի է շատ հակիրճ բայց անպայման հարց տվեք որովհետեւ հարցը անցնեմ հարցս այս ասվածի կոնտեքստում պարոն Միրզոյան արդյոք հնարավոր համարում եք այս մանիպուլյացիաներից խուսափելու համար մի որոշակի բնականաբար իրավական քննարկում ունենալուց հետո համաձայնեցված տեքստը հրապարակել բոլորը տեսնեն որ այս քննարկումներին վերջ դրվի կամ գոնե ավելի առարկայական քննարկումներ տեղի ունենան շնորհակալություն Շնորհակալ եմ շատ կարևոր հարցի համար պարոն Երգոյան ես փորձեմ կարճ պատասխանել մի քիչ բարդ ձևակերպած ձեր հարցին ես կարծում եմ որ տեսականորեն այո եւ ինչ որ փուլում այդպես էլ պիտի լինի բայց կոնկրետ հիմա այս փուլում 10 օրից 10 ամիս հետո անկեղծ ասեմ որ պատրաստ չեմ պատասխանել այդ հարցին բայց ուրիշ բան կարամ ասեմ
այս բոլոր քննարկումները կամ մտահոգությունների մի ահագին մաս ուղղակի նախ հիմա ենք փարատում, բայց այդ հրապարակումը ինքնին, այսինքն շատ բան իր տեղը կդնի։